Նախ բարև ձեզ, երեխեք ջան։ Դուք ասում եք ֆուտբոլիստ եք։ Ձեզանից ո՞վ է ամենալավը խաղում։ Անկեղծ, առանց ինչ որ գլուխ գովալու։ Դուք երկուսով վրատար եք, դու պաշտպան ես, իսկ որտեղ եք խաղում։ Ֆուտբոլի դաշտ թիմ։ Բայց թիմ էլ ունեք, թե չէ։ Ունենք։ Խաղում եք Հայաստանի առաջնություն մանկապատանեկան։ Չէ, էլի չի տալ։ Շատ եք սիրում ֆուտբոլ։ Դա կարևոր է, էլի, սիրելը կարևոր է։ Օրինակ ինչ որ հետաքրքիր պատմություն կա, որ իրար հետ օրինակ խաղացել եք կամ շփվել եք, ինչ որ հետաքրքիր պատմություն եք ունեցել։ Դե փոքր ժամանակ։ Ինչ պատմություն եք ունեցել հետաքրքիր։ Դե հետաքրքիր որ սա հավաքվում ենք, տարբեր խաղեր ենք խաղում, Հա։ բայց ամենաշատը ֆուտբոլ։ Ամենաշատը ֆուտբոլն եք սիրում։ Իսկ խաղացել եք, ձեր մոտ խաղացել են ընդհանրապես չլիկ դաստա, հալամուլա, տենց խաղեր գիտեք։ Հա, Խաղացել եք, հա։ բայց այդ ձեր ասածը չեմ խաղացել։ Հա, չլիկ դաստան էլ է լավ խաղ, երեխեք։ Չեք պատկերացնի ինչ լավն է։ Այտենց դե մի հատ էլ հաջող արեք, որ ես գնամ, երեխեք ջան, ձեռով, ընկերավարի, սենց ախպերավարի։ Դե լավ մնացեք, երեխեք ջան։ Աստված ձեր հետ։ Դասից էի գնում, տուն էի գնում դասից։ Չէ, ֆուտբոլից էի։ Հա, ֆուտբոլից ապրեք, առողջ ապրելակերպ է, մալադեց։ Հաջողություն ձեզ։ Ինչով եք զբաղվում, երեխեք ջան, դուք։ Սովորում եք դպրոցում։ Լավ եք սովորում։ Բա սովորելուց բացի էլ ինչով եք զբաղվում։ Ես ֆուտբոլի եմ եկել։ Դու էլ ես ֆուտբոլիստ։ Ձեր գյուղում ինչքան շատ կան ֆուտբոլիստներ։ Բա դու որ գծի վրա ես խաղում։ Ես չեմ եկել ֆուտբոլի։ Դու չես գնում։ Բայց շատ պոնչո համով երեխա ես դու։ Դու էլ ես համով։ Դու էլ ասես ֆուտբոլիստ հավեսով համով երեխա ես, էլի։ Բա դու հարձակվող ես, կիսապաշտպան։ Պաշտպան ես։ Լավ ես խաղում։ Բայց պաշտպանը գիտես, չէ, ամենադժվար դիրքն է։ Պետք է ֆիզիկապես ամուր լինես։ Այսօր պարապմունքի ենք, երեք հատ գոլ եմ։ Երեք հատ գոլ ես փրկել, թե խփել։ Մալադեց, որ դու պաշտպան ալով գոլ ես խփում, հալալ ա քեզ։